Ողջույն ձեզ սիրելի բարեկամներ։ Գիտեք, շատ մարդիկ երբ որ սկսում են հետևել Քրիստոսին, իրենց թվում է, թե դրանից հետո, քանի որ իրենք հավատում են Աստծուն, նրանք անդարդ ու անցավ կյանք են ապրելու։ Բայց բնավ այդպես չէ։ Աստվածաշնչում չկա ոչ մի տեղ, որ գրված լինի, որ հենց դու ինձ հավատաս, դու կունենաս հարուստ, անցավ ու անդարդ կյանք։ Այլ կա հակառակը։ Եվ այդ մասին ես խոսել եմ նախորդ ձայնագրությունների մեջ։ Այսօր ես ձեզ ուզում եմ մի փոքրիկ դրվագի մասին պատմել, որի մասին հենց խոսում է Աստված։ Այսօր բոլոր հայ առաքելական եկեղեցիներում ընթերցվում է Գործք առաքելոցի 3-րդ գլուխ, ներողություն, 9-րդ գլուխը։ 9-րդ գլխում պատմվում է Պողոս առաքյալի դարձի մասին։ Հուսով եմ, որ տեղյակ եք այդ պատմությանը։ Եթե տեղյակ չեք, խնդրում եմ կարդացեք Գործք առաքելոցի 9-րդ գլուխը, այնտեղ խոսում է այն մասին, որ Պողոս առաքյալը Երուսաղեմում քահանայապետից թուղթ է վերցնում, որպեսզի գա զորքով Դամասկոս եւ Դամասկոսում կապի բոլոր քրիստոնյաներին յետ բերի Երուսաղեմ։ Եվ ճանապարհին նա հանդիպում է Քրիստոսին։ Ճանապարհին նրա վրա, նրա շուրջը մեծ լույս է պատում երկնքից եւ Քրիստոսը խոսում է նրա հետ։ Այս ամբողջ պատմության մեջ կան 3 շատ հետաքրքիր դրվագներ, նրբություններ, որոնց մասին ձեզ ուզում եմ պատմել, որ միասին մտածենք այդպիսի բաներին, որպեսզի ամեն անգամ, երբ որ դուք Աստվածաշունչը կարդաք, ուշադրություն դարձնեք փոքրիկ նրբությունների մասին, որոնք կարող են փոխել ու ձևավորել մեր մտածողությունը նորովի։ Օրինակ, երբ որ Պողոս առաքյալին անապատի մեջ ճանապարհին երկնքից լույս է ծագում, իր կողքի ժողովուրդը, այդ զինվորները, դրանք չեն տեսնում։ Միայն նրանք լսում են, որ առաքյալն ընկնում է գետին եւ սկսում է խոսել։ Ինչ է կատարվում այն ժամանակ, նայեք Աստծո խոսքը ինչ հետաքրքիր նրբություն է ասում։ Ասում է. «Եվ Աստված խոսեց նրան, երբ որ նա ընկավ գետնին»։ Մոտավորապես այսպես է գրված 9-րդ գլխում։ Այսինքն Աստված մարդու հետ խոսում է, երբ որ մարդը սկսում է խոնարհվել, երբ որ նա ընկնում է գետնին, երբ որ նա սկսում է հասկանալ իր ոչնչությունն, ասել ես ով եմ ես լույսի դիմաց, եւ ասում է եւ Տեր Հիսուսը խոսեց նրան, երբ նա ընկավ գետին։ Երկրորդ, երբ որ ասում է թե դու ով ես, եւ Տերն ասում է ես Հիսուսն եմ, որին դու ինձ հալածում ես, ասում է գնա Դամասկոս եւ քեզ կասվի թե այնտեղ ինչ պիտի անես։ Երբ որ Պողոս առաքյալը գնում է Դամասկոս, Աստծո խոսքն ասում է, որ նա 3 օր չէր ուտում ու չէր խմում։ Դե պատկերացնում եք մարդու կյանքում մի ամբողջ երկրաշարժ էր կատարվել։ Այն ամենը, ինչին դեմ էր գնացել իր ամբողջ կյանքում, ինքը հալածել էր Հիսուս Քրիստոսին, ինքը հակառակ էր գնում քրիստոնյաներին, այդպիսով հալածելով չէ քրիստոնյաներին, եւ նա ինչ էր անում, հանկարծ նա հասկանում է, որ այդ ամեն ինչը սխալ էր։ Եվ ինքը գնում է Դամասկոս, կուրացած, ծոմ է պահում, որ Աստված իրեն ողորմություն անի եւ սպասում է, թե ով պիտի գա եւ նրան ինչ պիտի ասի։ Այդ ընթացքում Տերը խոսում է Դամասկոսում մի սուրբ մարդու Անանիա անունով, իմիջայլոց այս Անանիան, որի մասին ասում եմ, նրա նշխանների վրա է կառուցված Երևանի Սուրբ Զորավոր եկեղեցին։ Այս Անանիային Տերն ասում է. Անանիա, վեր կաս գնա այսինչ փողոց, այնտեղ կհանդիպես Սավող անունով մարդու եւ նրան կասես, թե ինչ պիտի արվի եւ կբուժես նրան։ Եվ ասում է. նա դեռ աղոթքի մեջ է։ Սա էլ հետաքրքիր նրբություն։ Տեսնում եք, ամեն անգամ, երբ որ մենք ծնկի ենք գալիս ու աղոթքի ենք լինում, աղոթքի մեջ ենք լինում, Աստված դա նկատում է ով աղոթեց, ով չաղոթեց։ Աղոթքը անչափ կարևոր բան է մեր բոլորի հոգևոր կյանքի համար։ Ուրեմն Աստված, Տեր Հիսուսը, ասում է Անանիային, որ Պողոսը դեռ աղոթքի մեջ է, այսինքն սա շատ կարևոր է իմանալ, քաջալերվել եւ ավելի շատ աղոթել, որովհետեւ առանց աղոթքի չկա քրիստոնեություն։ Երբ որ դուք աղոթքի եք կանգնում կամ ծնկի եք գալիս, Աստված նկատում է դա, ձեզ լսում է, աղոթքը շատ զորավոր է, աղոթքը շատ օգնում է։ Եթե ձեր խնդրվածքը տալիս է, ուրեմն դա լավ է ձեր համար, եթե չի տալիս, միգուցե դեռ պետք չի, միգուցե դա վտանգավոր կլինի ձեր համար, միգուցե ձեզ թվում է, թե դուք դա ուզում եք, բայց իրականում դա ձեզ պետք չի, բայց իմացեք, որ Աստված լսում է մարդու աղոթքը եւ տեսնում, թե նա երբ է կանգնում իր հետ խոսելու։ Եվ երրորդը գալիս է չարչարանքի ու տառապանքի նյութին, որով ես սկսեցի այս այնագրությունը։ Տեսեք ինչ է ասում Տեր Հիսուսը Անանիային։ Ասում է. ես նրան պիտի ցույց տամ, Պողոսի մասին է ասում, թե նա դեռ ինչքան պիտի չարչարվի իմ անվան համար։ Տեսնում եք, Տեր Հիսուսը ինքն է Անանիային ասում, թե ինչքան պիտի Պողոս առաքյալը չարչարվի իր անվան համար, այսինքն Տեր Հիսուսի անվան համար։ Սա եւս մեկ անգամ մեզ ցույց է տալիս, որ երբ որ մենք հետևում ենք Քրիստոսին, մենք սկսում ենք ապաշխարության ճանապարհը։ Եվ
Ամեն ինչ գին ունի այս կյանքում։ Ապաշխարությունն էլ գին ունի։ Դժվարություններ են լինելու, տառապանք է լինելու, նեղություններ են լինելու։ Հիմա կարող եք ասել, թե ինչպես կամ ինչու։ Հասարակ բան, օրինակի համար ասենք, թե նստում ես սեղանի շուրջը, լավ ուտում ես, ստամոքսդ արդեն բավարարվում է, հերիք է, դա բավարար է քեզ համար, բայց ուտելիքներն այնքան գեղեցիկ են, այնքան հաճելի, այնքան համեղ, որ դու էլի ես ուզում ուտել, բայց եթե դու հասկանում ես, որ դա վտանգավոր է քո առողջության համար, դու քեզ զսպում ես, դու քեզ մի կերպ տիրապետում ես եւ չես ուզում, չէ՞ որ դա արդեն հակառակա գնում քո ցանկություններին, դա էլ փոքր տառապանքի տեսակ է։ Սա պարզապես մի պարզ օրինակ էր, բայց դժվարությունները, չարչարանքն ու նեղություններն իրականում օգտակար են մեր համար։ Ճիշտ է, մեզանից ոչ մեկը կամավոր չի ուզում դա անել, բայց դա մեր բնության մասն է կազմում։ Օրինակի համար նայեք մեր ֆիզիկական վիճակին, հա։ Ձեզանից երևի շատերը գնում են մարզասրահներ, սպորտզալեր, որպեսզի վարժություններ անեն, որպեսզի թիկնեղ լինեն, ավելի առողջ լինեն, դե տեսեք, որպեսզի մկանները կառուցվեն, մկանները մեծանան, ուժեղանան, այդ մկանը պետքա ցավ քաշի, չէ՞, դու պետք է ահագին տրենաժորներով աշխատանք կատարես, ցավ քաշես, չարչարվես, քրտինք թափես, որպեսզի մկանները ուժեղանան, ճիշտ է։ Այսպես էլ մեր հոգին, սիրելի բարեկամներ, երբ որ մեր հոգին դժվարություն է տեսնում, երբ որ մեր հոգին սովորում ու վարժվում է տառապանքին, չարչարանքին, նեղությանը համբերել, մեր հոգին դառնում է ավելի դիմացկուն, մեր հոգին դառնում է ավելի ճկուն, այսպիսով մենք դառնում ենք ավելի փորձառու, իսկ փորձառու մարդը ավելի շատ բանի է կարողանում տանել, դիմանալ, եւ այդպիսի մարդու մոտ արդեն նոր տեսակի նկարագիր է ձևավորվում Աստծո առաջ, որ այս մարդը տառապանք է քաշել եւ ապացուցել է, որ կարող է դիմանալ այդ դժվարությունների մեջ։ Նա ունի դժվարություն քաշելու փորձառություն։ Այսպիսի մարդու հետ լավ է ճանապարհ գնալ։ Այսպիսի մարդու հետ կողքին ապրել լավ է, որ չգիտես, որ գիտես, որ նեղության մեջ ինքը քեզ չի թողնի։ Ինքը սովոր է համբերել, ուրանալ սեփական անձը, լինել անձնուրաց, որպեսզի կարողանա ընկերոջը օգնել։ Եվ այսպիսի մարդիկ է սիրում Աստված, ովքեր որ կարողանում են հետևել իրեն անձնուրաց կերպով։ Եվ ինքը Տեր Հիսուսն է ասում. ով որ ցանկանում է իմ հետևից գալ, թող ուրանա սեփական անձը, ապա վերցնի իր խաչը եւ հոժարությամբ գա իմ հետևից ամեն օր։ Սեփական անձը ուրանալը արդեն տառապանքի տեսակ է, չէ՞։ Երբ որ դու պիտի հակառակ գնաս քո ցանկություններին, եւ սեփական անձը ուրանալը Քրիստոսին հետևելու առաջին պայմանն է։ Ուրեմն նորից այսպես։ Մենք ավելի շատ կլսենք Աստծո ձայնը, եթե մենք խոնարհվենք, ինչպես որ Պողոս առաքյալը ասում է, երբ որ նա անկավ գետին, Տեր Հիսուսը խոսեց նրան։ Երկրորդ, երբ որ դուք աղոթքի եք կանգնում, Աստված տեսնում է դա։ Ավելի շատ աղոթեք, օրը մի քանի անգամ աղոթեք։ Նույնիսկ նստած, քշելուց, տրանսպորտի մեջ գնալուց ասեք Տեր Հիսուս Քրիստոս, ողորմյա ինձ, ես չգիտեմ իմ համար ինչն է լավ, ինչն է վատ, ես չգիտեմ ինչ ուզեմ, ոչինչ չեմ ուզում բացի քո ողորմությունից։ Ողորմյա ինձ մեղավորից։ Եվ երրորդ, տեսեք, որ Աստված ինքն է ասում, որ մարդիկ պետք է, որոնք ոմանք կարող է չարչարվեն։ Պողոս առաքյալի համար ասում է, ես նրան պետք է ցույց տամ, թե նա ինչքան դեռ պիտի չարչարվի իմ անվան համար։ Սա չի նշանակում, որ բոլոր մարդիկ են չարչարվելու, բայց ուզում եմ ասել, որ ինչպես որ նոր քիչ առաջ պատմեցի, ապաշխարությունը գին ունի, բայց այդ գինը նաև ունի շատ մեծ, չափազանց մեծ պարգևատրում, հավիտենական կյանք Աստծո հետ, հավիտենական կյանք Հայր եւ Որդի եւ Սուրբ Հոգու հետ միասին դրախտում երկնքում։ Աստված օգնական բոլորիս ուժ, կարողություն եւ համբերություն տա, որպեսզի դիմանանք այս կյանքի դժվարություններին, մինչեւ որ հասնենք Աստծուն։ Դուք էլ դիմացեք, սիրելի բարեկամներ։ Եթե ազգայնագրությունը օգտակար եղավ ձեզ, կիսեք ձեր ընկերների հետ, պատմեք ձեր տան անդամներին, ընկերներին, բարեկամներին, որպեսզի շատերս մտածենք ու փոխվենք, համբերել սովորենք, դիմանալ սովորենք, ավելի ուժեղ կդառնանք, ավելի Աստծո առաջ խոնարհ կդառնանք եւ հես կդառնանք։ Բարի օր բոլորին։ Լավ մնացեք, ստեսուն ձեզ։